Բարձրաց իրավունք TV-ի աղավարում հյուրընկալել են ազատամարտիկ գրողմանաստեղծ Նարեսոսեին, շնորհակալություն Տիկինսոսե հրավերն ընդունելու համար։ Տիկինսոսե, սահմանային վերջին, հա, լարվածությունից հետո անմիջապես դուք որոշում կայացրեցիք մի քանի կանանցով մեկնել եւ հենց տեղում հասկանալ ինչ է կատարվում։ Ինչպես գնացիք եւ ինչ տեսակ։ Ուրեմն ուրբաթորը Պատլերի պատահականությամբ, մինչև այդ պլանավորվում էր 44 օրյայի տղաների հետ միասին, պայմանավորվել էինք, որ պետք է գնանք սահմանային գոտի, փորձենք անցնենք Արցախ, ավտոմեքենաները սարքե, պատրաստ էր ամեն ինչը, տղաները պատրաստ էին, չգիտես ինչի, վերջի պահին հրամանատարը Արտուր Վարդանյանը որոշեց, գիշերվա հազարին, արդեն երբ մենք էինք պատրաստ, որոշեց, որ ինքը չի գալի, հիմա դրա ժամանակը չի։ Անհայտ մնացի, հարկի ես հասկացա, որ հրահանգ է կատարում ինչ-որ մեկի, ու ինքը հրամանատար տղա էր, ոչ ոք ինչ-որ ձևի կարողացել են իրան կոտրել այնտեղ ու կասեցնել։ Հասկացա, որ իմ ելույթը բավականին մեծ ռեզոնանս է տարածել, և այդ ռեզոնանսից հետո որոշել են ինձ կոտրել, բառացի ջարդել, ընդ որում դավաճանեցին բոլորը, և ես արդեն հասնում էի խելագարության աստիճանի, այսինքն ես ահավոր մեծ ինքնասիրության հիվանդ մարդ եմ իմ տեսակով, ու եթե ասում եմ, նախսոտ խոսել չեմ սիրում, եթե ասում եմ, ուրեմն կյանքի գնով էլ աշխատում եմ անել, այսինքն այդ հին ֆիդայական բանը իմ մեջ դեռ չի մեռել, ու չեմ սիրում, որ ասենք խոստանամ ու չանեմ, հետո չեմ սիրում ես իմ ազգին ստել, իմ ժողովրդին ստելը, որովհետև ինչքան դու անկեղծ լինես, այնքան ժողովուրդը հասկանում է, որ քեզանից կարող է սպասել այդ անկեղծությունը։ Ուրեմն, բայց քանի որ իմ հետ էին իմ իսկական ընկերները, ես իմ ջալյուց ուզում եմ ասեմ շատ-շատ հոգաչափ իրան շնորհակալ եմ, ուրեմն Սամվել Հարությունյանը, մեր գեներալ տղաներից, որը որ հոյակապ ընկեր էր ու ինքը ազգականից ավելի մեծ թիկունք եղավ մեզ, մեծ հայրենասեր է, նա եկել էր հայրենիք հատուկ նրա համար, որպես ես խունտայից կարողանա պաշտպանել իր ազգը հնարավորինս, բարդը թողել իր փայլուն կյանքը, ապահով գերապահով կյանքը, իր կարիերան, որ արդեն գեներալ Աստյան էր հասել, և եկել էր այստեղ, որ ինչ կարող ենք անենք, որ ժողովրդին հանենք 44 օրայից հետո այս վիճակից։ Այնտեղ էր նաև իրա մինուճար զավակին իմ հետ եկավ, իրա մինուճար զավակին կորցրած Նայրա Մելիքյանը, որը իրա ցավը մի կողմ դրեց ու ասեց, եթե գնում ենք ազգ փրկելու, որդուս կորցրել եմ, հայրենիքս չեմ կորցնի, այդ դիվիզով, ու այնտեղ էր Զարա Փոստանջանը, Զարուհի Փոստանջանը, որը փայլուն իրավաբաներ ունտեղ շատ պետք էր, և ինքը անգամ մի րոպե անգամ կասկածել իր բոլոր գործնական ուներ հազար տեսակի պլանավորում, իրան ասել էինք վերջի պահին, այսինքն ստացվեց, որ մենք գնացինք շատ փոքր խմբով, ես ահավոր հոգեբանորեն ջարդված, որտեղ իմ ամենահարազատ մարդիկ անգամ նրանք, ովքեր որ կներեք հարտայությանս, ես դեռ այն թոշակի տարիքից եմ, անգամ նրանք, ովքեր սիրաբանում էին, ոչ մեկը, ոչ տղամարդիկ, ոչ կանայք, չկանգնեցին մեր թիկունքին, ոչ մեկ չի եկավ, չնայած ասեմ 10,000-ից ավել, ասենք նամակներ ու լայքեր ունտեղ բարեր էինք ստանում, որ մենք ձեզ հետ ենք, մենք կգանք անպայման էսին ժամին կլինենք Եռաբլրում, ոչ մեկ չեկավ, եկավ մի 20-30 մարդ, սոցիալ-դեմոկրատներին եմ շնորհակալ շատ այդ հարցում, Արամ Գասպարիչը եկավ, ինքը իր տարիքը մի կողմ դրեց, մեր մեջ կար ինչ-որ տարաձայնություններ էլ ասեմ, դե դա տեխնիկական, դա հայրենիքի հետ կապ չունեցող մեր ներքին, ու բայց ինքը մեծավարի մի կողմ դրեց, ես իրան դրա համար շնորհակալ եմ, ու դրանով իսկ նպաստեց, որ ես իմ աուդիտորիայի հետ միասին, իսկ այժմ առանց պարծենալու, գուցե ինչ-որ տեղ պարծենալով ասեմ, որ ես շնորհակալ եմ ինձ գնահատողներից այդ հարցում, բավականին մեծ աուդիտորիա ունեմ, ու ես իմ աուդիտորիայով եկա նորից, ես մեկա պայքարելու էի, իմ համար հայրենիքը դա ամենագերագույն, իմ ամենամեծ սերն է, երևի դրա համար էլ ես իմ նշանակի զոհվելուց հետո չկարողացա ուրիշ սեր գտնեմ, որտեղ Վահրամին փոխարինել կարող էր միայն Հայաստանը իր Արցախով, այսինքն այդ չափաբաժնի մեծ սեր մենակ համեմատվել կարող էր հայրենիքի սերը։ Ո՞րն էր նպատակը, հա ձեր մեկնելու, և արդյոք կարծում էիք, որ 4-5 կանանցով բավարարել ճեղքեր անցնել Արցախը։ Չէ, մեր ամենամեծ նպատակը նա էր, որ Սյունիքից մենք ահազանգ ստացանք, որ Սյունիքում ուրեմն համար մեկ են տվել, ասեմ, որ ապարդյուն չէր, մենք գնացինք Սյունիք, հասանք Սյունիք ու տեղում մեր աչքերով տեսանք, նկարը անեցինք, համացանց նետեցինք, որպեսզի մարդիկ տեսնեն, որ սուտ չի դա
Հիմա կներկայացնեմ այնտեղ ամբողջական վիճակը ինչ էր կատարվում։ Ու դուք պարզ կհասկանաք, որ ապարդյուն չէր մեր գնալը, ավելին ասեմ, պետք էր գնալ սեփական աչքերով տեսնել, որտեղ այնքան ստով էին կերակրում։ Տեղացիներին ստում էին, որ Երևանում, ասենք, ամեն ինչ կարքին է եւ այլն հնարավոր չէ բան փոխել, այդպես պետք է լինի։ Իսկ Երևանցիներին ստում էին, որ այնտեղ ամեն ինչ կարքին է, ընդամենը մի 300 մետր առաջ էին եկել, էլ տեխնիկական պատճառներով։ Իրականությունը այլ էր լիովին, նախ մենք գնացինք հենց Սյունիքի զանգերից հասկացանք, որ Սյունիքը ամբողջովին անտեր է, ես չգիտեմ ով է հիմա այնտեղի մարզպետը, որտեղ երևի իրանց թափթփուկներից մեկն է տեղական իշխանության, այսինքն նկատի ունեմ ստեղի իշխանության թրքամետների, սակայն լիովին մենք գնացինք ձնախարդյուն սկսվեց ու բացարձակ ոչ մաքրում էին այդ ճանապարհները, բացարձակ իմ իմացած տեսած Սյունիքից նշուլ չէր մնացել, այնպեսի զգացողություն էր, որ դու ընկել ես մի վայր, որտեղ որ թշնամին դեռ չի մտել, բայց տեղացիները արդեն դուրս են եկել, հա։ Ու մենք հասանք անմիջ որոշեցինք, որ չեն գնալու ոչ մի տեղական իշխանության մոտ, ոչինչ իմանալու, անմիջապես գնալու են դիրքերը։ Դե քանի որ մեր տեսակը ինքը այն ռուսի ասած բայևիկ տեսակ էր, մենք ասենք կանայք էինք, կանաչ արտաքինով էինք, բայց մենք կանայք չէինք, մենք մարտիկներ էինք, մենք գնացել էինք իմանալով, որ հնարավոր է գնանք ու մտնենք կռվի մեջ, որովհետև երեքս էլ զինվորական պատրաստականություն անցել ենք, ես էս վերջերս անգամ հրաձգությունների եմ գնացել, երեքս էլ պատրաստ էինք մտնելու ու կռվելու, բառացի կռվելու, ու գնացինք հասանք տեղ գյուղ, անմիջապես դիրքեր։ Դա օգնեց, որպեսզի մենք կարողանանք անմիջապես շփվել այն մարդկանց հետ, որոնք իշխանություն չեն ներկայացնում։ Գյուղացիների հետ ցավոք չհասցրինք շփվել, որտեղ ահագին մեծ աբյոմ էր, ժամանակ էր պետք դրա համար, մենք գերադասեցինք, ասենք, ռազմական ամբողջ ֆունկցիան իմանալու։ Ինչ էր կատարվում այնտեղ։ Ուրեմն կատարվում էր հետևյալը, թուրքը մի ոլորան այն կողմ էր ընդամենը, 5000 մետր, դիքին սաթենիք, այդ որ ասում եք, որ 5000 չի, հաստատ 5000 է, ասում են 500 մետր է, ասում են 1000 մետր է, ոչ, 5000 մետր պրոֆեսիոնալի ու ճշտված, ուրեմն ռազմական ոստիկանության, սահմանապահ ոստիկանի, որ իրավունք չուներ այնտեղ կանգնելու, նա զինվորական օբյեկտ էր, ռազմական ոստիկանություն իհարկե կապ ունի զինվորականության հետ, սակայն նա կապ ունի զինվորական օրենսդրության հետ, նա սահման պահելու հետ կապ չունի։ Իսկ այնտեղ վերահսկում էին, նկարել ենք համացանցում, կա ով չհավատում կարող է նայել, ռազմական ոստիկանության ոստիկաններ էին, ոստիկաններն էին այդ հենակետը պահողները, ուրեմն տղաներից մեկը, ես որ շատ նենց բանով ասեցի, ախր ես ինքս ազատամարտիկ եմ, ախր դուք Սյունեցի տղերք եք, եկեք մոռանանք ինձ ձեզ, եկեք մոռանանք, որ հասկանանք, որ մենք հիմա եկել ենք, փորձում ենք Սյունիքի համար մի բան անենք, տղաներ, ասեք անկեղծ, էլի ինչա կատարում, ասեց, թող ես տատուիրովկա ունքերով, մի հատ նոր նաչալնիկ էին բերել իրանց գլխին, իրանք նաչալնիկ էլ ասում էին դրան, ազգանունով չեմ էլ հիշի հիմա, հետաքրքիր էլ չի, որտեւ այնտեղ այնի ընդամենը ֆիգուր էր, հասկացա, որ այդ մարդիկ եկել էին ուղղակի այդ հենակետը հանձնելու, նրան բերել էին, ոնց են հանձնել, այդ տղին, այդ Սիսյանցի տղաներ էին, այդ ոստիկանները, անուններով չեմ ասի չթերախավորելու համար, մեղք են ամեն դեպքում դրից հաց են աշխատում ես պայն, ուղղակի ինքը անկեղծացավ, ասեց, մենք եկել ենք, ասաց առանց միկրակոցի են տվել, ասի ինչի չեք կռվել, տեսեք ի՞նչ տղերք եք, նայում եմ հիանալի է, տեղ գյուղի հենակետի մասին էին, 5000 մետր էին, 5 կիլոմետրը, որ նվիրվել է Թուրքին, այդ տղան աչքերը լցրեց, ասեց, գիտեք ոնց էր, մոբը հանեցին, մոբը չիմացողների համար ասեմ կամավորական ռազմական խմբավորումներն են, որոնք որ պայմանագրային ծառայում են, մոբը ասեց հանեցին, մեզ ասեցին պտի գաք դուք պոստերը պահեք, առավոտյան եկանք, ասեցին 5 կիլոմետր հետ եք պահելու այդ պոստերը, այսինքն հասկանում եք, այդ պոստը որը որ եղել էր, որի հետևում 150 հեկտար, 150 հեկտար ծորեն, ցանած ծորենի արտեր ունեն ժողովուրդը, այդքան հողերը 5 վարկյանում նվիրվելա թուրքերին, առանց մի կրակոցի, այնտեղ կրակող չի եղել, տեղացիներից գիտեմ, ասել են ձայնագրությունները կա, ինչա կատարվում, գալիս է հաջորդ ոստիկան ու ասում են 5 կիլոմետր հետ ես դուք կանգնելու հենակետ պահելու համար, ու աչքերը լցրեց, ասես, գիտեք, ես ուզում եմ դա Երևանում իմանան, իմ անունը իհարկե չտաս, ես խոստացել եմ, չեմ տա, բայց ասեց, իշխանասարն էլ է հանձնած, այսինքն իշխանասարը դա տեղ գյուղն է,
Իշխանասարը հենց տեղ անցան, դա տեղ գյուղն է։ Եթե Իշխանասարը հանձնած է, ես դրա մեջ ես կասկած չունեմ, ելնելով այսօրվա այդ իրավիճակից, հետո հասկացանք, որ անմիջապես եկան, փորձեցին մեզ սաստել, հետո որ մենք ասեցինք, մենք ովքեր ենք, դե երեքս էլ կայացած կանայք էինք, երեքս էլ բավականին արդեն անուն եւ այլն լսող եւ բաներ ունեինք, ասենք անցած ճանապարհ ունեինք, իրանք հասկացան, որ մեր հետ մենք տղամարդիկ չենք, որ հետներս, այն որ ասում ոտով ձեռով կռիվանեն, չնայած դրան էլ պատրաստ գնացել էինք արդեն, եւ թուրքերի դեմ, եւ հայ թուրքերի դեմ, այսինքն նկատի ունեմ իրենց հայ անվանող թուրքերի դեմ, որոնք ավելի վտանգավոր են այսօր, քան թուրքերը։ Ուրեմն ինչ կատարվեց, հա հետո մնաթեկան ասեցին գյուղապետը նեղացել է, ասել է ինչի մեր մոտ չեն եկել, որտեղ մեզանից առաջ մի հատ օպոզիցիոն խումբեր գնացել, գյուղապետը տարել էր ընդեսուրջ էր հյուրասիրել, մի հատ թուղթ էր տվել, որ Հագայի օրենքի համաձայն եվրո այդ դիտորդները հաստատել են, որ իրավունք չունի Հագայի այդ իրավունքը գործելու այնտեղ, քանի դեռ 27 պետություն դրա տակ չի ստորագրել, ընդ որում այդ 27-ը պետք է լինի Եվրոպայի այդ Եվրոխորհրդի անդամ։ Այսինքն դա ուղղակի անտեղի թուղթ էր, էլի, այդ թուղթը անիմաստ բան էր, այդ Հագայի որոշումն էլ ոչ մի բան էր, քանի որ այդքանը պետք է ստորագրեն, իսկ նրանք հարցը դեռ կստորագրեն, թե չէ, եւ հետո իմաց չուներ դա փաստացի։ Մի խոսքով, ինչ արեցինք մենք այդտեղից, նկարահանումներ արեցինք, ասեցին իրավունք չունեք անելու, ասեցի ես այս հողի վրա իրավունք ունեմ անելու ամեն ինչ, որտեղ այս հողի ամեն մի գրամ բանի կիլոմետրի վրա իմ արյունից կա, ես իրավունք ունեմ այստեղ խոսելու էլ, գործելու էլ, ոչ թե տեսան, որ մեր հետ գլուխ դնելը ապարդյուն գլխացավանք է, բոլորին խառնելու ենք իրար, ու որոշեցին, որ տղաներին սաստեն, որ մեր հետ չմտնեն, բայց տղաները հասցրին, ես իրան շնորհակալ եմ շատ, ասեցին, որ ընտրությունները կեղծված է եղել, որովհետև 4 գյուղում, լսում եք, ես որ գոռում էի, ասում էի, որ ուզում եմ, որ բոլորը լսեն, անգամ նրանք, ովքեր որ ասում են, Սիսիանցիներին փորձում էին Սյունիքում, մեկին պտի հանեին դավաճան, մեկին պտի հանեին ԿՊ-յական, որպեսզի ասեն, մենք դեռ Սյունիքում պահում ենք մեր կոնտրոլը։ Դրա համար ամենաթույլ թևը համարեցին, ամենախառը բնակչությունը, որ հին բնակչություն չի, նոր եկած բակվեցիներ կան, դեռ շատ են խառն են, մեծ մասամբ իրար չեն ճանաչում գյուղերում, բան, հետո գյուղը գյուղից հեռու է, լրիվ հաշվի են առել ու համարել են, որ Սիսիանում կարան այդ մախինացիան անել։ Կնակի ձայներով ավել ԿՊ-ական։ Ժամ ու կես անջատած է եղել 4 համայնքի լույս։ Դա ինձ ասեցին այդ Սիսիանցի տղաները, ու լացում էին տղամարդ տղերք, 120 կիլովանոց տղամարդ, երբ դեմը կանգնում ու աչքերը լեցնում ա, դու նրան չհավատալու հիմք չունես, ասեց Կուրջան, հասկացի, ասեց, ոչ մի Սիսիանցի, ինչքան էլ խմի, տենց էլ ասեց, չի գնա ու թուրք Նիկոլի անվան դիմաց չի ստորագրի, բառացի, ասեց, լույսերը անջատել են, լցրել են, իսկ դե քանի որ մենք Այվազովսկիներ, թողների ինձ Այվազովսկին, քանի որ մենք Մուկուչյաններ ունենք, գիտենք ոնց են նկարում, Այվազովսկին իրենց կնախանձ էր այդ նկարչության մեջ, կարում են նկարեն, գիտենք ոնց են նկարում, չէ, ընդեղ նկարել են փաստորեն, ես տենց էլ գիտեի, ես Սիսիանի հետ շփում ունեցել եմ, ես Սիսիանի մարտական ընկերներ ունեմ շատ լավ, ու ես որ առաջ օրը որ ասել եմ, ես մտել եմ Հայելիայում, ասել եմ ուզում եմ պտի խոսեմ, ոնտեղ ասել եմ, որ սա Աշոտ Երկաթների հայրենիքն է, սա Նիկոլների հայրենիքը չէ, ուստեղ չի կարող Սիսիանցուն չհանեք հանգարց թշնամի Սյունիքին, Սիսիանցին չէր կարող դրա տակ ստորագրել, դուք ուղղակի արդից օգտվել են, որ խիտ չի բնակչությունը, գյուղը գյուղից հեռու է, որ հնարավոր այն ծայրամասային գյուղերը անջատել ու այդքան բնակչության տեղը լցնել, ընդհանրապես, որտեղ ընդ գյուղը եղել, ասում ընդհանրապես չի գնացել քվեարկելու, ընդեղ աղոտի վաղոտի գյուղեր կա, որ բառացի մարդ չի գնացել քվեարկության, իսկ նրանք բոլորը քվեարկած են, հիմա ցոցակով նայեք, տեսեք քանի աղոտեցի ու վաղոտեցի կա, բայց այդ երկու գյուղից ոչ մեկ չի գնացել քվեարկության։ Իսկ աչքերը, աչքերը լցնելուց բացի ինչ կարող են անել տեղի բնակիչները։ Ասես մենք կռվելու ենք, մենք կռվելու ենք, մենք չենք հանձնվելու, մենք իշխանասար չենք թողելու բարձրանան, ինչքան ուզում են ստորագրեն, մենք կռվելու ենք, ուղղակի տղերք մեզ ուժ ա պետք, մեզ օգնելա պետք, մեզ օգնություն ա պետք, այսօր արդեն առավոտյան անգամ իրանց այդ անտերանոցի միջալոց ես հմեկի համար հատուկ գնալու եմ, մի օր գնալու եմ, քացով տալու եմ ջարդեմ դուրը ես ինքս, ու իմ հետևից մարդ եմ տանելու, որ ասեմ, դուք մեր հաշվին պահում եք եթեր, ու այդ եթերը չի ծառայում ժողովրդին, մեր հաշվին, դու ժողովրդի հաշվին աշխատավարձ ես տանում, ու ծառայում ես թուրքերին, ու անում ես այն, ինչ որ քեզնից պահանջում են մենակ թուրքը, դու վերջապես ընդհանրապես մարդ կոչվելու դուք իրավունք ունեք, հայ չեմ ասում էլ արդեն, հասկանում եք, որ եթե ծորենի արտերը չլինի, ոչ ես, ոչ դուք 5-րդ հարկում, 4-րդ հարկում, 3-րդ հարկում ծորեն չենք ցանելու, որ մեր երեխեքն ուտեն, այդ Սիսիանցին պետք է ծորեն հանձի, որպեսզի կարողանա բերի Երևանցին հաց ուտի, կոպիտ եմ ասում ես արդեն, որտեղ ես ազգը, մենա արդեն ազգը չեմ,
ազգը հիմա 5%-ն է մնացել, մնացածը ամբողջ, այս ամբողջը արդեն հասկանում է, մենակ ուտել ստամոքս, ուրիշ բան չի հասկանում, ես տենց հասկացա։ Տիկին Սոսե, ասում եք, որ պատրաստ են կրվել, պայքարել, հենց նույն օրը, հա, երբ դուք այնտեղ եք, Աննա Հակոբյանն էլ Տավուշի գյուղերից մեկում էր եւ ասում է 44-օրյա պատերազմի ժամանակ 11,000 դասալիք է եղել։ Ինչ կասեք այս մասին։ Ուրեմն լսի այ ղռերի զիբիլ։ Ես քեզ ուրիշ ձևի չեմ էլ անվանում, որովհետև դու լավ գիտես, այդ քո երրորդ ցերի մարդը շատ ընտիրիշ ճանաչում է, ինքը գիտի, ես ինձ մի կուրս վերևա սովորել ցերը, ու ինձ զուգահեռ աշխատել է լրագրող, գիտի, շատ լավ ենք իրար ճանաչում, այդ ղռերի զիբիլ, կատու էլ չեմ ասի, կատուները կվիրավորվեն ինձնից, իրան հաճախ են ասում բանի ղռերի կատու, բայց ինքը ղռերի կատու չի, կատուն գոնե մուկա բռնում, ինքը ղռերի զիբիլ է։ Դες քեզ ինչ եմ ասում, ես չգիտեմ դու այդում ես աչակցել, որ քեզ էլ տենց ֆենել էին, կոնկրետ մազերը ֆենել էին խրամատում, ինչն էին ֆենել, որ դրանից հետո էլ մազերը տեին ֆենելը տենց խրամատում, բայց սաղ տղերքը խնդում էին, որովհետև հնարավոր չի փոսից դուրս գալ, ասենք փոս նկատի ունեմ խրամատից, ունենալ էի արտակինը, ինչ արտակինով դու ընդեղ նկարվում էիր, ու գնացել տեսել ենք որտեղ ես նկարվել, այ պականք, այ ճիվաղ պատերի տակ, Տաթևի հյուրանոցի պատի տակ, այդ դրած եղունգներով ու, չգիտեմ, այդ ֆենած մազերով, մաքուր հարթուկած շորերով զինվորական, ոչ մի կին խրամած չի մտնում, կանայք ամենաշատն են այնտեղից կեղտոտված, ճմրտված դուրս գալի, որտեղ կնոջ արտակին ավելի նուրբ է, եթե դու մի հատ, մենք ընդհանրապես պոստեր էինք գնացել, մեր տեսքը որ տեսնեք, կոպիտ ասած սիրտներդ քխարն էր, ընդեղ կանացի տեսք չկար ոչ մեկիս վրա, այն վիճակի էինք ընկել, բայց ուզում էիր այդ ցեխերի մեջ այդ բաներ մեջ այդպես հարթուկած շորերով հենեիր ու նկարվեիր, նախ առաջինը, երկրորդը քո ջոկատի անունը ջոկատ չի, քո չգիտեմ այդ ամբարոյականների այդ խումբը որ հավքել տարել է երատո ջոկատը, հա, իմիջանը ճիշտ ընտրել է, ամոթ կլիներ եթե անունը երատո չլիներ, որտեղ բոլորը ովքեր պատմություն գիտենք, այո գիտենք երատոն ով ա եղել, երատոն էլ մարդն ա եղել, որ հորեղբոր տղու հետ քնել ա, անվանել է իրան ամուսին, եղբորը դավաճանել է գահի համար, հետո վերջում էլ գահը ծախել է պարսիկների վրա, փախել է Պարսկաստան, այսինքն ինքը համահուն չի իր ջոկատին, իր անունը դրել է, բայց ասեմ, որ այդ էջի, վիա, ես միշտ քեզ այդ անունով եմ ասում, առաջի տարը սխալ ես գրել, էյով չի, վիով ա, դեն մնացածը դուք արդեն կարաք իրար կողքդեմ եք, տնակ ինչ բառ ա ստացվում, որովհետև էդ էլ ասենք թող լինի, ոնց են ասում, թե չէ ես ինձ դավաճանած կնել, ես ոստեմ ոսեցի։ Ամեն դեպքում Աննա Հակոբյանն ասում է, որ 1000 հատ ունենք ընդամենը դասալիք, ասում է 11,000, 1000 դասալիք ունենք, այդ 1000 դասալիքը իրանք են։ Քեմալի պուճուրների ամբողջ այդ սաստավն է, 1000-ից դժվար անցնեն, չէ՞, մի 1000 հազի ունեն, այդ 1000 հոգին են։ Քաղաքացիական պայմանագիր ձեր անունով, իմ վերլուծությամբ Քեմալի պուճուրները, այդքան են մենակ դասալիք, ուրիշ դասալիք մենք չունենք, մեր տղաները կռվել են, մեր տղաները կռվել են, մեր տղաները, մենք Ռոստոմ, Հակոբ Ռոստոմյան ենք ունեցել, որ իրեն պայթեցրել է, մենք Հայկ Մելիքյան ենք ունեցել, որ մինչև վերջում բանա տանկի տակ է ջարդվել, որ այդ տղեն մինչև վերջ պայքրվել է, հասկանում եք, մենք ունեցել ենք 18 տարեկան տղաներ, որ իրենք 18 տարեկանում իրանց գեներալներից լավ տղերք էին արդեն, ու այդ ո՞նց է ստացվում, որ ամեն հողտալուց հետո, ես այդ մասին կներեք, բայց պետք է ասեմ, Խաչատրովներից մեկի պարտադիր բռնում եք, այդ ո՞նց է, ես ուզում եմ հասկանամ, Գրիշը ձեզ ինչ էր արել, այդ են Գրիշն է, որ հերոսի կոչում էիք տվել, դուք, որովհետև 4 պոզիցիա պահել էր Շամշադինում, այն որ Շամշադինի վրա հարձակում էր եղել սեպտեմբերին, այդ ո՞նց է, հիմա հանկարծ Գրիշը դարավ, բան, այնտենց հակա, ինչի համար, որտեղ մտածում էիք, որ հայրը հաշիվ չի, տղաներին կարող ենք մեզանով անել, կաշառել, առնել եւ այլն, տեսակ որ չի ստացվում, չէ, հասկանում եք, այն մարդկանց մեջ, ում մեջ որ գենետիկ կա հայ արյուն, նա չի գա ձեր հետ ոչ գործարքի, ոչ որևէ գործողության, ոչ ձեզ հետ ձեզ ծառայելու չի գա, քո մարդը ինձ 3 անգամ մինչև իրան վարչապետ հրճակելու պայս, տարբեր պաշտոն է առաջարկել, ու հետո սկսել է փակել, չէ օթերես, ասեմ որ մի գրամ զղջում, ոչ թե զղջում չկա, վրներով տանցնելու եմ, չէ, ոչ մի վարկյան չմտածեք, որ կարող ես կինեմ, ես քո այդ երրորդ ծերիմ ամուսնուտ շատ տղա եմ, հավատա, ու եթե դու ընդեղ են, որ ասում ես, գնում էիր աչակցելու հետ ու մեր ինչ անում, ընդեղ են, որ աչակցում էին, են սակու մի հատ ունենք, է, հա, մի հատ սակուրե ունենք, են, որ քաղաքապետ է ուզում դառնա, Ավինյանը, Տիգրան, հա, արա, Նիսյա փողմից ախսի, արա, այ ախպեր, այ տղա ախպերի լասիք հետքոն մանապուշին, բանի,
Sa gure ce tătenii tângi mera aselov, anna tătenu taga ban samoi acaccel, sa gure dăm mesin chanes, sa gure naranj banci durs, da, rărim sa gure ci pesel. Dikin s-o se asume ca și oameni, bai, iravica că ci pofu. Vor necta este un el că e vinci piti anen, ca? Iravica e paikar, paikar, bai. Am iatelet urtin asem ce asem că tarakem, et cotoșavur urtin, am niște sele, bai, ca să ne mai stane hinier, gira, mutant neri. Pacașcica, care va muta într-un nenang, va stu cu vor ierpevițe aresor, esor, e rekeng, gohingel vor uhternele în pozavor. Asta nu pozavor uhternele. Lasă alen. Et vor de et mama e cazim duțom, esle, et moricel hazi vida da si da cu cinovlini. Asta se vor de rescarvel, eu știu care ai ti ceas. Vor pe prost mart vor vor ghitincea în hanra pe spate razma. Eu știu care ai ceas. Asta se vor de rescarvel. Marta ca nu gătova, gregera gunga haure, ramana tare, tinciova care a gen. Ara amut haver ce apes. Ascat sunt ta hamar ce, vezi de hak nerin în șalvara ce verge. Nu, poate las nu te sați, e revenit. Edward de hak te seli la stana, ha caro ademere, carvara ar cănica, caro ai rastan te sați, nu poate las. Mor de ate se poate las. Încă ori de gandana apes, poate las te seli. Uzmem haskan am alen. Ai alen, iscacanit. Vor de rest după poate las te seli. Ղարաբաղում իրանք 3 օր եղել են պատերազմից առաջ, 3 օր էլ պատերազմից հետո որ նկարվեն։ Որտեղ է տեսել 800 հոգի զոհեք տվել, որ Աշոտիկին մենակ տանեք Ստեփանակերտից Ասկերանի ճամփին նկարեք։ 800 հոգի։ 800 զոհված տղա ունենք մի Աշոտիկ նկարելու համար, որ ասեք Աշոտիկը պատերազմին մասնակցել է։ Այն պիվա լեսնող դատարկող նարկոշը, որ պատվալներում է քարշ գալի։ Արա հերիքա էլի դեմ։ Էս ազգը մեղք չի վերջապես։ Այսինքն ազգի իրա խելքից է որ մեղք չէ։ Վաղը ուրեմն բոլորիդ, բոլոր նրանց, ովքեր որ այնքան տղայություն չունեցան, որ գային Եռաբլուր ու գնային Սյունիք պաշտպանելու, գոնե եկեք Երևանը պաշտպանեք, վաղը ժամը 4-ին բոլորիդ ազգային ժողովի դեմը սպասում եմ։ Ուզում էի գայիք ինձ անձամբ տեսնեիք, ԿՊԻ-ականներ եկեք տեսեք, ընդեղ եմ։ Ես ոչ մի անգամ ոչ մեկից ոչ վախենալու ունեմ, ոչ վախեցած կամ, ոչ դուք կարաք ինձ կոտրեք, ոչ ես կարամ ինչ որ ձևի իմ մի քայլ հետ գնամ, որովհետև հետևում Արցախն է, ու ես ձեր նման շներին թույլ չեմ տա, նշխար պղծեք։ Ինչքան էլ որ իմ հողը լինի Սուրբ նշխար Շան բերանում, այդ շունը, այդ նշխարը չի ծամելու, չենք թողելու։ Վաղ ժամը 4-ին ձեզ բոլորիդ հրավիրում եմ հայեր, ովքեր իրենց հայ են համարում, կապ չունի ինչ է, սև սպիտակ չկամ, ես Եռագույն եմ։ Ու ես իմ Եռագույնով թևիս կապած Եռագույնը գնալու եմ ազգային ժողովի դեմը։ Ու այն հայերը, ովքեր իրենց Եռագույն են զգում, բոլորից սպասում եմ Բաղրամյանի, Բաղրամյան փողոցի վրա ազգային ժողովի դեմը, ժամը 4-ին, ժամը 3-ին եկեք, եթե հարցեր ունեք տալու, ուզում եք պատասխաններ իմանաք, 3-ին ես ընդեղ եմ լինելու։ Այնպես որ եկեք հայրենիքը փրկենք, ամոթ է վերջապես, մենք ազգ ենք, մենք Անդրանիկներ, Մոնթեներ ծնող ունեցող ազգ ենք։ Խայտարակ եղանք ամբողջ աշխարհով մեկ։ Տիկին Սոսե, եթե ձեր պահանջը, հա, անվստահություն հայտնել իշխանությանը եւ ճանաչել։ Անվստահություն հայտնելու չի։ Մեր պահանջը ասելնա հելեք, հելեք մաքրվեք, չէ՞։ Ասելնա որ Արցախը պետք է ճանաչվի, դուք էլ պետք է դատվեք։ Այդքան բան կարճ, անվստահություն, վստահություն, որ անվստահություն իրանք իրանք վաղուց հայտնել են։ Մենք գնում ենք պահանջելու, որ առանց առնդափելու հանձնվեք։ Որ առանց առնդափելու հանձնվեք, մենք Երևան չունենք ավերելու, սա Թիֆլիսը չի։ Մենք քաղաքացիական կռիվ չենք ունենք։ Մտավախություն չունեք, որ կկրկնվի այն պատմությունները, որ գնանք վառավոտ։ Քայլենք ու գանք։ Չէ, չենք քայլելու գանք, չենք քայլելու գանք, Նիկոլ, լսում ես։ Ես եմ քեզ ասում, չենք քայլելու գանք։ Եկել ենք մինչև վերջ ենք կանգնելու։ Ու Երանի տու, որ ողջ առողջ հանձնվես։ Երանի տու, որ ողջ առողջ չանձնվես, ու չմտածես, որ ընդեղ տարիքով տղամարդիկ են հիմնականում առաջնորդում, նրանք բոլորը մաքուր կենսագրություն ունեցող տղերք են, այն հարթակի վրա կեղտոտանցյան ունեցող մարդ չի լինելու, ու ոչ էլ հարթակի տակ ալինելու, ու դու ձեր չունես, դու պտի ուզում ես ողջ մնալ թեկուզ վանդակում, այդ կապիկ, պտի հանձնվես, չի լինելու, չեն քայլելու, քայլող մարշ, չգիտեմ ընդեղ զարդին լավո, քնին լավո, մերի լավո, տես բաներ չի լինելու։ Ովքեր բոլոր նրանք կապ չուն, եկեք մի կողմ դնենք կուսակցություն, ազգություն, անգամ կրոնո հավատք, եթե դու Հայաստանի քաղաքացի ես ու քո համար Հայաստանը թանգա, դու պտի վաղը 4-ին լինես ընդեղ ու չենք քայլելու, մի գրամ հետ չենք կանգնելու։ Վաղը հենց ընդեղից որոշել ենք, որ ովքեր որ
կգանք մեր հետ համամիտ կլնեն, գնալու են տեղ գյուղի այդ մարդկանց, այդ գյուղացիներին, որոնք գնացել պահանջել են, որ մեզ զենք տվեք, գիտեք ինչ են արել, ուրեմն զենք են բաժանած եղել, որպեսզի սահմանապահ գյուղերը, դա նորմա է, բոլոր պատերազմական իրավիճակներում դա եղել է, սահմանապահ գյուղերը ունեցել են գրանցված զենք, որ օգտագործել են, ասենք իրանց ցանցատարածքները պաշտպանելու համար. Այդ մարդկանցից 3 օր առաջ, ասում եք պլանավորած չի, պլանավորած ասեմ, 3-4 օր առաջ մտել են գյուղի, ամբողջ զենքերը հավաքել են։ Ու գիշերը սահմանապահ գնում է որ բանանի, ասում են դու վսյո, դու գնում ես տուն, մոբ, դու արդեն էլ բան չես։ Ու ինչ է անում, ինչ է անում, մոբը հավաքեց, աշտարակի տղերքն էին, ճանապարհին մենք նկարվել ենք, կա համացանցերում, աշտարակի տղերքն էին, իրանց ճանապարհել են հետ տուն, այսինքն պրոֆեսիոնալ զինվորականին, ատեստավորված զինվորականին, այդ որ ատեստավորում են, այդ Կապիկյան ես, Պապիկյան ես, ինչ, այ ուշուհի, ուշուհիներ հիմա կնեղանան, նենց բան էլ ասեցի, արա, այդ տվար, այդ տականք, դու գոնե ատեստացիա, դու ոչ իմեն դուսկի ուղեղային ատեստացիա չես անցել, քեզ զինվորական ատեստացիա դու անցել ես, որ ուրիշն ես պահանջում ես, այն գերագույն գլխավոր չի վաղը, որ իրան ասում ես գերագույն գլխավոր հրամանատար եմ, դե հրամանատարներն էլ անխեղդվեն, էլի որ դու հրամանատար ես, դու գոնե գիտես ինչ ա դա, որ դեղից ավտոմատը կրակում, դե ինձ թե հետևից, իրանք ատեստավորված են, մի հատ էլ ատեստավորվածներին հանում են, գիտեք ինչ համար են հանել, հանել են որպեսզի 18-20 տարեկան երեխաներին տանեն ընդեղ, մի ռես էլ կոտորեն, մի անգամ էլ կոտորեն, ու ասեն դե չկարողացանք պահել, չկարողացանք պահել, ինչ անենք, մենք փորձեցինք, չկարողացանք, մի երկու հատ կրակոց, այն 18 տարեկան երեխեն, որ ախր հասկացեք, մարդը որ չի հասցրել զին պատրաստվածություն անցնել, ինչ էլ պահանջել, այն երեխեք էլ իրանց գենի շնորհիվ է, որ այդքան էլ դիմակայում են, սերմացու գողացող առնետների նման ընկել են, արդեն սերմացուն են մեր ազգի գողանում, սա կանգնեցնել է պետք ուղակի։ Տիկին Սոսե, համարենք, եթե իրենց հաջողվեց հեռացնել, Բերձորի միջանցքը ինչպես ենք բացելու։ Բերձորի միջանցքը բացելը բացարձակ խնդիր չի, բացարձակ խնդիր չէ, ռուսական խաղապահ զորքերն են ընդեղ, մենք գնացել ենք, այդ կետերն ենք ուսումնասիրել, մենակ տեղ չեն գնացել, մենք Սյունիքի լսում ես այ ճիվաղ փաշողլի, մենք 3 կետերն էլ գնացել ենք, այս ժողովրդին դու Սյունիքի չես կարալու սուտասես, թույլ չեմ տալու, որովհետև 3 կետերն էլ գնացել ենք, նախ ասեմ, որ թուրքը արդեն հասել է Կորնիձորի ուղությամբ, այդ կարճ ասեմ, հետո անցնեմ Բերձորինը, բանա, ընդեղ թուրքական դրոշ երևում է, Տաթևից թուրքական դրոշն է երևում, հայկական, հայեր, հասկանում եք, թուրքը արդեն ասել է Տաթևի տակը, այդքան լռել ենք, այդքան թույլ ենք տվել, այսինքն ես որ կոնկրետ չեմ լռել, Նիկոլի գալու առաջի պահից ասել եմ, այդ անասունին մի դրեք թախտին, դուք չգիտեք դա ինչ տականքա, դա թուրքա, թուրք, նա դավաճան չի, նա թուրքա, դավաճան են Ալեն Սիմոնյանը, Միրզոյանը, չգիտեմ, ինքն ու Ռուբեն Ռուբինյանը, մեկ էլ Արնանդը, չգիտեմ ինչ կենթանի է, ասում են հրեայի խառնուրդ է, բայց ինքն ու բանը Ռուբեն Ռուբինյանը, իրանք թուրքեր են ազգությամբ, դա ապացուցված է, դա արդեն էլ թաքցնելու բան չի, Նիկոլը որ թուրքա է, գիտեին սաղ, մինչև իր անգամ բան գալը, վարչապետ գալը, որոշ մարդիկ գիտեին, որ մայրը Ուկրաինուի է, հայրը թուրք, պապը թուրքա, ադրբեջանցի է, որ ասում էին, դու դավաճան ես, դու ոնց կարաս տենց բան ասես, Նիկոլեկը փրկեց արա, այն փրկվածները, այն մարտական ընկերներս, որ հիմա չեք կարում աչքերիս նայեք, այն ժամանակ, որ ասում ենք դու դավաճան ես, մենք էլ գնում ենք Նիկոլը վայրենիք փրկել, փրկվակ, քանի հատ զոհ տվինք մենք մեր հին տղերքից, քանիս զոհ տվինք, այսօր մենք Սուսանա Մարգարյան չունենք, այսօր մենք Արտուր Օհանյան չունենք, փրկվակ, Տարան Սաղի գլուխ կերան, չէ, Սիսյանի տղերքի գլուխը տարավ, կերավ, կերավ, բառացի կերավ, որովհետև եթե նորմալ հրամանատար լիներ, այդ հնարավոր չէր այդ թուրքերի դեմը չառնել, հնարավոր չէր, մեր տղերքը գազանավարի կռվում են, իրանց դավաճանեցին, ես հիմա 44 օրյա պատերազմի զոհված տղերքի մի քան այն ում պատմությունները, որ գիտեմ, գեղարվեստական գործ եմ գրվում, կոչվում է 44 օրյա մորթված արևները, ու այնտեղ կա Հակոբ Ռոստոմյան, այնտեղ կա Հայկ Մելիքյան, այնտեղ կա բանը Հայրան, Անդրանիկ Հայրյան, այնտեղ կա Դավիթ Ասրյան, որի մաման տիկին Լիդան, Արստամյան, որի մաման միշտ դեռ պայքարի մեջ է այդ տարիքում, այդ տղաները բոլորը հերոսաբար հրամանատարներ են եղել, որոնք հերոսաբար կռվել են մինչև վերջի փամփուշտը,
Rostă Iran paițățărele, bană Andon Ira vrea căracă versel vor înghernere Durzgan. Așa că e tăganere bolor herosabar zohvaz tăgărken. Meng une în Ketmon tenere, vor asmecov care în arraci nortelu. Arraci nortner une în călinen, mi-a sexanana, e tăpahă. Nici pe sudana sunt tvacanin, hens hamorvet. Încă era heros să-ți înălui. Andranicner ce-ți înălui? Nărancheghele să vorbeacan așhatohne. Voșme că rațanul ce-ți înălui, voșme că automatul ce-ți înălui. Pahăte la dreluei heros, nerin, mergene ce ce-o rațel. Mergene, merhai ca cangene ca. Merhai asta vasnera, vezmen accent ohnelu. MPS vor e că joc, vor e că cavac venchi dar gălhi. Parcă încă e sierchire, sunt și linii. Zghete ce gam. Tikin sose. Ia te ce gan urem în pocrate vă ven canelu. Inco con că n-ați încheta boci chehta bază haiteți. Inco coven canelu. Ma aparte în gânalu. Mezen paiteți ne lui la etmia sim. Bai scam ce în carnelu. Cam garnelu, zev ciuneng. Cam Nicola dat vuma un Nicolin. Nicola hra. Cam numa cam avur. Hans ne vuma. Cam sa verce ce linelu. Verce ven ce în gânalu kailin gang. Tu nies kail et kailu marșița. Atenți ce-l s-a mis kailele. Bula. Ես եղել եմ բոլոր ով որ ասել է ես գնում եմ Նիկոլին անելու, ես առաջինն եմ, այն որ ասում է ասապուկները սակել վազել, բայց դա էլ չի լինելու։ Չանեն կանայքով են, կանացով են, քան սիրում ես չէ՞ կանանոց վրա սաղ թողես Նիկոլ, կանանիքով են անելու, ոչինչ։ Ու հաստատ ավելի լավ կանեն, քան դու պատկերացնում ես, դու անգամ պատկերացում ես։ Տեսեք, այս իշխանությանը հեռացնելու հարցում գոնե ընդդիմության մեջ կոնսենսուս կա, բոլորն են հավատացած։ Իսկ Արցախի անկախությունը ճանաչելու մեջ վտանգներ չեք տեսնում։ Արցախի անկախությունը ճանաչելը ֆորմալ բնույթ է գրում ըստիս։ Էդ իմ կարծիքն է անձնական, ասենք ես բանը էդ որ գնացել են, հա ես օրինակ եթե գիտեք միշտ ասում եմ, միշտ ծաղելով եմ ասում, ասում եմ այդ նմանա որ կնոջիցդ բաժանես, հետո գնաս ասես իմ համար տղա բեր, տղա չունեմ։ Էդ նույն բանն է։ Այսինքն դու հնարավոր չի գնաս Նիկոլից մի բան մեկին որ ասում ես թուրք է, գնաս ասես Արցախ ճանաչի։ Ուղղակի դա ֆորմալ երևույթ է կրում, որը պետք է անել։ Պետք է անել ինչի համար, ոչ թե մենք համոզված ենք որ գնանք ինքը դա չի ճանաչելու, համոզված ենք որ հելնելու է, կամ էլ չի հելնելու ընդհանրապես ու ոչ մի պատասխան չի լինելու։ Չէ, ուղղակի դա ֆորմալ բնութագրում ինչա, որ իրան դատի օրը, էս էլ դնենք դեմը։ Եվս մի հոդված է, եվս մի պատժելու առիթ է։ Էդ ընդամենը, ասենք ֆորմալ բնութագրում, որից պետք է սկսվի ինչ որ բան, հենակետա։ Էդ այն որ ասում ա ոնց ա որ ասենք գնում են լողի մի բանի վրա ասենց մի հատ թռնում են ու թռնում են, չէ՞, էդ այդ հենակետն ա թռնելու։ Էդ ա ուրիշ ոնց որ եթե մտածում եք որ մենք համոզված ենք որ գնալու ենք, երկու կետ կա հա մեր միասնության շարժման մեջ, որ գնալու ենք ասենք Արցախը ճանաչինքն էլ ընձ եկավ ասեց հա ճանաչեցի ստորագրեց, կամ ասել են գնա ասեց հա եկել եմ որ գնամ, սխալվում եք, սաղս գիտենք որ ոչ գալու ա գնա, ոչ էլ Արցախն ա ճանաչելու, ասել ենք, բայց եւ գիտենք որ չի լինելու, գնում ենք ուղղակի պայքարի։ Դուրս են գալի պայքար, ուղղակի դնենք եւս մի անգամ այն 5%-անոց մոլորիալներին, ես ժեղ չեմ ուզում ասեմ, իմ ազգում ժեղ չկա, իմ ազգում կան տհասներ, բայց ոչ ժեղ, որտեղ ժեղ հետ լրիվ ուրիշ բան է։ Իմ զոմբիացած են գլուխ, ուղեղները ավլացա կամ չի եղել, տեղից լցրել են ինչ որ բան, բայց ժեղ չի, եթե ինքը ժեղ է… 3 միլիոն վարչապետ է։ Երեք միլիոն վարչապետ են, հա, հիմա այն ասնրել է վարչապետների բանտեղ, դիվաների նստել են ու նենց հավեսի ստատուս են գրում, բա որ այդ բանից կոչի ելույթից հետո մենակ պատկերացնեք, քանի Վահրամ է հայտնվել ու ասում է ես Վահրամից վատ տղա չեմ, դե որ վատ տղերք չեք եկեք, բոլոր Վահրամներին այդ որ սիրային նամակներ եք գրում, սպասում եմ ազգային ժողովի վաղը ժամը 4-ին, ազգային ժողովի դեմը եկեք գոնե Երևանը փրկենք, Սյունիք չեկաք ոչ մեկը հետս, բայց ունենք սիրուն ստատուսներ եք, չէ՞ գրում տենց բանա, բոլոր Վահրամները դեռ չեն զոհվել, դե որ չեն զոհվել, թող գանան դե գոնե Երևանը փրկենք։ Վահրամներից բացի քաղաքական այլ ուժերի կողմից արձագանքներ կան, բոլորի կողմից էլ կա արձագանքները, բոլորն էլ միանալու են, կա, եթե չեն հավաքվում իրար գլխի չեն նկարվում, ներկուս շատ գրագետ, շատ կազմավորված, այս անգամ առանց գոռալու, ճվալու ու բոլորի աչքը մտցնելու, միասին շարժումը շատ գրագետ, բավականին ծավալուն, համարյա կես տարի ավել աշխատանք կատարել ու բավականին լավ սաստավով, բավականին խելացի ուղեղով մարդկանցով կազմակերպվել այդ ամեն ինչը, բոլորն են գալու են միանալու։ Ընդդիմության պայքարը ավարտվում է այնտեղ, երբ հարցը հասնում է նրան, թե ով է մեր միասնական վարչապետի թեկնածուն լինելու։ Ասենք որ ժամանակավոր կառավար, հա, ունեմ ժամանակավոր ըստ ասենք այն ֆորմատի, որ ֆորմատ որ քննարկվել է մեր ներսում, մեր նախշրջապատում, չի լինելու վարչապետ։
Մեր ազգը մի քիչ առաջնացիրող ազգա, դա մի քիչ խորթ է մեր բնույթին, բայց ժամանակավոր կառավարություն ինքը իրանով ասում է խորուրդ, ու դա ճիշտն է. Այսինքն, եթե պարտադիր չի, որ բոլորը, ասենք, օրինակ հանդիպումներին գնա մի մարդ, կարող է խորուրդը հավաքվել, ասենք մի 30 հոգի, քանի հոգի, բացի ազգային ժողով եւ մնացած բաներից. Այդ խորուրդը կարող է հավաքվել, որոշել, որ օրինակ այսօր ուղարկումա ձեզ էս ինչ հանդիպմանը, վաղ այն մեկին, որպեսզի չլինի կոնկրետ մի մարդու կանք. Իսկ ժամանակավոր կառավարության ձևակերպումից հետո արդեն շուրջ երևի տարի ու կես, երկու տարի, ոչ շատ, արդեն գնալու ենք ընտրությունների, ժողովուրդը տեսնելու է ստարած գործի, ինչ է տեղից շարժվել, ժողովուրդը պետք է տեսնի, մեր ժողովուրդը արդեն այնքան չի հավատում ոչ մի բանի, էլ ոչ մի բանի, անգամ երևի Աստծոն էլ պետք է տեսնեն, որ նոր հավատան այդ աստիճանի. Այսինքն, մեր ցանկությունը նա է, որ երկիրը տանենք, հանենք այդ անդունդից, ուղղակի հանենք անդունդից. Հիմա նրանից հետո արդեն կլինին ամեն մի, ասենք օրինակ, օպոզիցիոն ամեն մի շրջանակի մեջ կլինի իր թեկնածուն, ժողովուրդը ինքը կընտրի ու կգա բացահայտ կընտրի հրապարակում, ոչ թե քվեարկությունը, որոշել են ճիշտը տենց է, որ գա հենց հրապարակում ստորագրությունով ընտրի, այսինքն չգնա, ես իմ գա կոնկրետ վայրեր ու կոնկրետ վայրերում ստորագրի, որպեսզի հետո չլինի, որ ինչ որ բան կերծվեց, լցնին յաշիկ, չլինի, որ գանկցեն մեջը գնան, էլի, հասկացա՞ք։ Տեսեք, մի զանգված էլ կա, դեռ սպասում են, որ Միացյալ Նահանգներն են իրենց օգնելու, Արևմուտքն է գալու դիտողներով։ Մենք գցել ենք դա, մենք ինտերնետ նետել ենք այդ ինֆորմացիան, Տիկին Նայրամելիքյանը շատ գրագետ անգլերենով, գնացինք հենց անմիջապես էլ այդ Եվրոխորհրդի այդ երկու հոգին, Վիկտորինի, չէ, մենք սահմանում հենց, իրենց ներկայացուցիչները անցնում էին սահմանը, ոնտեղ եկանք բռնվին, էլ կոպիտ ասած եկանք հանդիպեցինք, ու Տիկին Նայրան շատ գրագետ հարցազրույց վարեց նրանց հետ, իրենք ասին, մենք ոչինչ, մենք ընդհանրապես մի հատ բինոկլ ունենք, եկել ենք արձանագրելու փաստերը, ժողովուրդ չսպասեք, ոչ մի Եվրոպա չի գալու, բացի մաստակնվեր տալուց մեկ էլ վճարելուց, որ քանդեք մեր երկիրը, ոչ մեկը չի գալու, Եվրոպայից մարդ չի գալու, իրանց համար մեկ ասում է, մենք ինչ կարող ենք անել, ասում ենք 5000 մետր տվել են թուրքերին, ասում է, դե մենք դա արձանագրել ենք, թուղթ ու թանաքը ժողովուրդ հայրենիք պահել չի, հայրենիք թուղթ ու թանաքով չեն մենակ պահում, ու եթե քեզ տվում է Ամերիկա, մենք իրանց պետ չենք, Ամերիկան չի պահելու, ոչ մեկին, մենք Հայաստանը Ամերիկային պետք է այնքանով, ինչքանով Ամերիկային Եվրոպայի վերջը, դրանք նույն զիբիլն են ըստ իս, իմ կարծիքով, նրանց պետք ենք այնքանով, քանի դեռ բռնցք ենք Ռուսաստանի քթիտակ, ուրիշ ոչ մի բանի համար, էլ ռուստա կանգնած է սահմանին, իմիջելուց Բերձորի ձեր ասած այդ բանը, որ իրավիճակը, շատ պարզ ասեմ, ուրեմն Շուշի քաղաք չունենք, չունենք, չէ, թուրքերի ձեռն է, ունենք, զատո ունենք Հայկ Ղահրամանյան, Շուշի ոստիկանապետ, ու ես ուզում եմ հասկանամ այդ մարդը, իմ այդ ու ոստիկանապետն է, թուրքերի թե հայերի, դե Շուշին որ իրաց ձեռն է, ոստիկանապետը մեզնից է աշխատավարձ ստանում, մեր արկերի հաշվին, մնում է Գորիսում, ու ստանում է Հայաստանի քաղաքացու հաշվին աշխատավարձ, ու ես փորձում եմ հասկանամ Ղահրամանյան Հայկը, մի դու թուրքերի ոստիկանապետն ես, թե հայերի, Շուշին չկա, Շուշին թուրքերի ձեռն է, դե Շուշի բանը ոստիկանապետ որպես ինչ ես, ու դեռ այնտեղ էլ հարցեր ա լուծում, դուք իրավունք չունեք նեյտրալ զոնա անցնելու, ռուսական, ռուսները ասում են, կարող ենք ձեզ ուղեկցել անգամ մինչև Ստեփանակերտ, քանի որ հատուկ ուղերձով եք գնում, ուզում եք տենաք ընդեղ ինչա կատարում, Ղահրամանյան Հայկը հենց իման մա ովքեր են, դե քանի որ իրանք մեզնից լավ են, մեզ արդեն կենսագրականով գիտեն, ես երևի մի բան իմ կենսագրությունից մոռանամ, բայց հաստատ այդ ճիվաղներ ես լավ գիտեն իմ կենսագրությունը, մեկ-մեկ այնպես բաներ են հիշեցնում, որ ասում են, որ թվին ա եղել, անգամ չես էլ բանան, ուրեմն այդ Ղահրամանյան Հայկը ասում է, չէ, իրավունք չունեք անցնելու, ձեր անվտանգությունից ելնելով, հիմա հարց ենք տալի, ասում ենք, բա որ մեր անվտանգությունն է, այն կողմից եկողներինը, գնացողներին, այս տաքսի շոֆերը, որ մոտներս անցավ, նոր հենց նոր անցավ, իրանը բան չի, անվտանգություն չի, մենակ մերն անվտանգություն, թե մեր անունն է ձեր համար վտանգավոր, որ գնալու ենք այնտեղ տեսած ասենք, որտեղ ինչ եկել ենք ճավում ենք, իրեք կնիկ կոպիտ ասած, իրեքով ինչ եկել ենք անընդհատ բարձրաձայնում ենք, չէ, այսինքն այնտեղ ճիշտ է, չեմ ասի, որ բաց չի, թուրքերը փակել են, թուրքերը նստած են այնտեղ, դա փաստ է, բայց այն, որ մերոնք թուրքերի հետ համագործակցում են, չեմ վախենա այդ բառից, երևի շատ ընտիրել վճարվում են, որտեղ նման բան կար արմենականեր, դավաճանը, եթե ինքը հայա, մեծատառով դավաճանը, թուրքերի համար մեծատառով, ու մեկ էլ ազգությամբ թուրքը, Ղահրամանյան, աշկից դու էլ ես թուրք, ինչքան հասկացա, բանի, որովհետև
Ente, menk ankam gnatsel enk, asmenk menk el gank, unen andegh et bnapahpanner en inch an, menk gone mer hoghi vra enk. Նրանք ուրիշի հող են եկել, մենք մեր հողի վրա ենք, գնանք, մենք էլ ասենք, մենք իրավունք ունենք այդտեղով անցնելու։ Էս իմ անձնագիրն է, էս էլ իմ ճանապարհն է, այդ իմն է։ Իմ պետության մեջ է գտնում, ես այդ իրավունք ունեմ, բոլոր օրենքներով, մարդու, միջազգային եւ այլն, բոլոր օրենքներով ունեմ։ Չէ, մերոնք չեն թույլ տալի։ Մերոնք մեր ներսի ճիվաղը այնքան է շատացել, մեր ներսի ստամոք սապաշտները են Եմ որ ասում եմ, այս քաղաքացիական պայմանագրի այս քեմալական պուճուրների այս բանը հոտը, սրանք ողմակ չեն, սրանք իրանց գելի տեղ դրած գայլերը դրանց ղեկավարում են դրսից։ Իսկ իրանք ոչխար են, իրանց ուղակի չգիտեն, որ վերջում են մատաղ են անում։ Բայց Վլադիմիր Պուտինին ձերբակալելու ախորժակ ունի։ Հա, բայց չէ, թանել չէ բրտացմածուն։ Բանա, Վլադիմիր Պուտինին իրանք էլ ձերբակալեցին։ Ախր դի մարդկային ուղեղից լրիվ հեռու։ Ես իմ դա պետք է այն ինչ ես ծխել Նիկոլելի։ Այդ չքան լակել արա։ Հերիքա խմես։ Իմ ջան ասում են իրաց ներսից կա ինֆորմացիա, մեկ-մեկ դուրս են տալի։ Իրանք են իրար ներսում արդեն են որ ոնց է որ նա խորտակումա կրիսները սկսում են վազել։ Հիմա իրաց մոտ էլ այդ կատարվում ու ասում են որ Նիկոլը խմում է առաջ չորանալու։ Հա այն զիբիլի յաշիկնել որ քշում ես արա։ Այդ կողքի զիբիլը տարթափի։ Լավն ես գործ ես ճարել, գիտես, կարելի է մտածել այդ ուղությամբ, հետո ինչ ես աշխատել։ Հատկապես այն օրերին, երբ Սյունիքում իր շրջակը լարվել էր։ Այս երկրի միակ զիբիլը դու ես ու քո շրջապատը, այդ քո կողքի նստած անբարոյականի հետ միասին։ Ուրիշ մենք զիբիլ չունենք։ Մեր զիբիլները դուք եք, ու մենք հավատա առանց այդ զիբիլի վեդրոյի յաշիկի եք ձեզ սաղի թափելու։ Թափելու ենք բոլորիդ։ Ու չեն գնալու քայլեն գանք մոռացի։ Մոռացի, եթե ֆիդայիներն են հելնում պայքարի ու եթե ֆիդայի կանայք են հելնում պայքարի, էլ քայլել, վազել, մազել չի լինում։ Ով գնաց քայլելու, ասի գնամ տնամ ուղեղներից ինչա դուրս գալի, ինչ են անելու դաշը վերջը, վերջը տղամարդիկ են։ Չէ, ուրեմն չէ։ Ոչ միտեղ չկա այնտեղ բան, այտով է տվել այտենց գարանտիա, որ աշխարհում ենակ մեկ լաննաժարկ է եղել, չկա այտենց բան։ Հայաստանը սոսեներ ունեցել, Հայաստան ունի այդ սոսեները։ Գալու ենք ոչ վերջ ու մենք չենք գնալու քայլեն գանք։ Մոռացի դա։ Մոռացի այդ պատվանն էլ այդ Ամերիկա, Եվրոպայի, Իրաստան դեմ մի հատ, այդ ինչ այդ Եվրոպայի, հա, Եվրոմիության պատվալները, քեզ չեմ փրկել, այդ որ ամեն անգամ գնում ես, մտնում ես այդտեղ, ճիշտ է, քո տեղնա դու ես կռիս։ Դրանց պատվալներում կռիս շատ կլինի, բայց այս անգամ կռիս այդ քեզ չի փրկելու։ Մեր թալակը շատ մեծ է, մեր թալակը ամուր է։ Մեր թալակը քո նմաններին չի կերել, քեզ էլ կլափի, քեզ էլ կուտի, պետք է կխժռի։ Հենց որ ձև չունենք, մենք պետք է գնանք մինչև վերջ։ Եթե չգնանք, կամ հիմա մենք ենք, կամ հիմա մենք ենք իրանց ստոպ տալի, կանգնեցնում։ Իրանց եթե մի քիչ գրամ, մի գրամ ուղեղ ունենան, իրանք պարտադիր կհանձնեն, ուղակի կհանձնեն, մեծ-մեծ չեմ խոսում։ Ես երբեք մեծ-մեծ չեմ խոսում, որտեվ նա ասեցի, կոչ արեցի, ոչ մեկ չեկա, մենք քանի հոգով գնացինք արինք, ինչ որ պետք էր։ Ու գնալու ենք էլի են գնալու տեղ, որտեվ այն տեղի ժողովրդին մենք պետք ենք։ Տեղացիներին ուզում եմ ասեմ, ցավները տանեմ, ոչ մի քայլ չնահանջենք, գալու ենք հասնենք։ Գալու ենք կանգնենք թիկունքներից։ Այդ հացերը, այդ հացի հեկտարները 150 բան հեկտար հաց ցանքերը, այդ մենակ ձերը չէ, դա մեր բոլորիննա ու պետք է մեր հացի հետևից մեր երեխեքը պետք է սովաշ չմնան, մենք պետք է գնանք այդ հացի ցանքերի հետևից։ Գնալու են, գալու են Երևանից, գալու են քննենք թիկունքներից։ Այդ զիբիլն էլ ԿՊ-ի հանեք շպրտեք, դա ձեր գյուղացի է, թե որ տեղացի է, ոնց են վերել այդտեղ դրել այդ գյուղապետը, չգիտեմ էլ ան ինչա։ Հանեք ռադար եք, որովհետև դա ձեր մեջից ստեղ ինֆորմացիա էլ ա բերում։ Պետք չի որ նա իմանա ինչ եք անում։ Ամեն դեպքում վաղը սպասում եմ ժամը 4-ին բոլոր ազգային ժողովի դեմը։ Դա լինելու է մեր վերջնական պատասխանը Նիկոլին։ Ու գնալու ենք մինչև վեր, չենք քայլելու գնանք տուն։ Պետք կլինի ջարդելու ենք մտնենք, պետք կլինի նստելու ենք հացադուլի, չգիտեմ, ինչ որ կարեն պետք լինի անենք, չենք հասելու, այդքան կարողացանք անել։ Անհնարինը անելու ենք, անհնարինը։ Անհնարինը հիմա աշխատում ենք ամեն կերպ Նիկոլ մի հասցրու քաղաքացիական պատերազմի։ Դրանից դու ես տուժելու, ես քեզ երթվում եմ։ Դու դրանից միակ տուժողն ես լինելու, մի հասցրու քաղաքացիական պատերազմի։ Մի խփի դագանիտ վերջի մեխը, գոնե գնա վերենգի այդ, չգիտեմ, այդ ինչ է, այդ զոն, նա ինչ է, այդ արթիկ, հա, որտեղ էր նստած այդ զիբիլը։ Քրեակատարողական։ Հա, քրեակատարողական վերենգի գոնե, ես քեզ խոսք կամել տանելու ենք այնա գազանցկակրես գազաներին բոլորին կերել են վանդակները մնում։ Ա, որ երկու բանան ես քեզ բերելու եմ։ Ջանդա, մետը թող մնացած ծախսը դնի։
Verengindeh, gone capre, sara gide murdogum, mașchi hamar, cașvi hamar, vom să-i dăm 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 să U gnalu ենք ամեն հնարավոր միջոցի, փողոցներով չենք քայլելու, դրոշակներ չենք տնգելու, պլակատներ չենք հանելու մեյդան, չգիտեմ ինչ են ընդ է գրում, մի երկու կնանիք ունենք, չեն գրում, էդ հեջ, ասում եմ քեզ, մի հասցրու, ադ գրիխա պադալշը, մի հասցրու ռուսի ասաց, ու հետո հերիքա ռուսների դեմ հանես, արա, այսօր էլի սահմանը ռուսն ապահում, հերիքա, հասկացա, արա, դու ռուսից ես ծմել, այ ապուշ, գոնե մի բանը հիշի. Ամեն դեպքում, այդքանը։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։ Ես եմ շնորհակալ։